Ես կարծում եմ, ինչքան դիրքան շատ է հոգորդում, այնքան ավելի մեծ է դառնում հավանականությունը, որ ուզում։ Բայց Գերմանիան ինչ է ուզում ասել սրանով, չէ՞ որ 15 թվականից նա լռել է եւ նա մասնակից է եղել այդ ամենի։ Դա Երևան հաստատ ասել պետք է վերանայել։ Հետևություններ անի չկա։ Ինչ վերաբերում է մեր վերաբերմունքին, թե ապկին, թե ատոմային, ապա վերջին գագաթաժողովը, որը տեղի ունեցավ Աստանայում, այնտեղ նախագահի ելույթից ամբողջությամբ բարձրաց դրամը պատկերացնում։ Բանկը չէ, առաջիկա հանդիպումից ինչ ակնկալիքներ կան Սարգսյան Ալիևը, քանով դա հնարավոր է կյանքի կոչվի, որոշակի բանակցությունների գոլի վերջացնելու։ Վենայով հիմք դրանից մի շատ կարևոր գործ որի ինչը նայի, որ մինչև չկա կրակի դատարեցման նշանաստանված, վստանության ինչ-որ միջոցն ու ինչ-որ չունեն, դժգոր է եմ կերի համանանին ապանկանի ուրել է այս։ Անպես որ ես ավիշտը դիտակի այդ հիմատվյալ պարոկայում արդեն որոշակի առաջարկություններ արվել է Կասպերչիկի կողմից, այսինքն նկատված խմբի թվականների մեծացման կարգը պետք է քննարկենք այն պետությունների մոնք ճանաչումը ասումնությունը, այլ մենք պետք է աշխատենք, որ այն պետությունները, որոնք դեռ չեն ճանաչել, դրանք ճանաչեն։ Պարոն Քոչարյան, միջազգային դիվանագիտական դաշտը կազմում այն ապահայությունը, որ մենք ամենը 800 հեկտար տարածք են վերցրել ադրբեջանցի և դա նշանակալի հատված չէ և դեռ չի կարող։ Դուք եկեք արձանագրենք, որ Ադրբեջանի կողմից օկուպացված է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մարդու մարտակերտի շրջանի շատ ավելի մեծ տարածքներ, և ուշ թե շուտ այդ տարածքները վերադարձվելու են։